Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերը հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Սամոսադի մեջ ուժանագով բայթեցված ոտմական գամուրջը 200 տարի անց վերականգնվեցավ։ Պերծորի մեջ կհիմնվի գյուղատնտեսական քոլեջ, գայացել է խորհրդակցություն։ Ցեղասպանության փանացեվը արգելափակած սենատորը Թուրքիայից սպառնացել է բաժամիջոցներով։ Ռուսական զորքերը մարդասիրական օգնություն դրամատրել են Սուրյո Այնիսա քաղաքի բնակիչներուն։ Շիրակի մարզի Լեռնագերդ գյուղի մեջ բացահայտվել է 7-5-րդ հարյուր հնավայրը։ Գայացավ Անտրանիկ մարտի և Ռազմիկ ու Լևոն Շանթ մարտի և Կորձը Քիրքերուն շնորհանդեսը։ Այսօր ազգային հերոս Քեղազնիկ Միքայելյանի ծննդյան օրն է։ Արևմտյան Հայաստանի Սամոսատ նահանգի տարածքին 200 տարի առաջ պայթեցված 1800 տարվա պատմություն ունեցող գզելին գամուրջի երկու կողմերը միավորվեցան։ Պատմական գամուրջը վերականգնվել է շուրջ երկու տարվա վերակառուցում են հետո։ Քեոքսու քեդին վրայով անցնող երկրորդ թարուն կառուցված գամուրջին համար օգտագործվել է մոտ 5000 տոն սրպադաշքար։ Գամուրջը հայտնի է որպես Արևմտյան Հայաստանի կարևորագույն պատմական հուշարձաններին մեկը իր բազմաթիվ առանձնահատկություններով։ 150 մետր ընդհանուր երկարությամբ գամուրջը ունի 7.5 մետր լայնություն և փակացած է 3 կամարները։ Նոյեմբերի 15-ին Արցախի Հանրապետության Գրթության, Գիտության և Սպորտի նախարարությանը ներս կայացրել աշխատանքային խորհրդակցություն Փերծորի մեջ գյուղատնտեսական քոլեջ հիմնելու գաբակցությամբ։ Արցախ պրեսի թղթակիցի հետ իր զրույցին Քաշաթաղի շրջավարչակազմի ղեկավար Անուշավան Աբրահամյան, Գրթական հիմնադրամի հոգապարծուներու խորհրդի անդամ Ստեփան Սարգսյանն ասել է. «Արդեն սկսված են քոլեջի շինարարական աշխատանքները և կարելի է ասել, որ վերակառուցումը իր ամբողջ թափով իրակորցման փուլին է»։ Հաշվի առնելով Քաշաթաղի գյուղատնտեսական մեծ ներուժը, ուսումնարանը պիտի ունենա գյուղատնտեսական ուղղվածություն։ Գագնգալենք, որ կկարողանանք ընտրել բոլոր անհրաժեշտ աշխատագիցները։ Իհարկե, բադահին դեպքեր, երբ ստիպված կլանք այլ շրջանները հրավիրելու անհրաժեշտ մասնակիցներ։ Անոնք կապահովին բնակատեղիով ու հավելյալ գենցաղային պայմաններով։ Սա այն հրաշալի դեպքերն է, երբ կրթությունը վերապնակեցումն ու գյուղատնտեսության զարգացումը միացուլված են մեկ ծրագրի մեջ, շեշտադրել է ան։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Սենատի հանրապետական անդամ Լինսի Գրահամը, ով նախորդին վետո դրել է հայոց դեմ կատարված ցեղասպանությունը ջանցող փանացեվի քննարկման վրա, Թուրքիան սպառնացել է բաժամիջոցներով։ Գրահամը լրագրողներու հետ իր հանդիպման ժամանակ ասել է, որ S-400 հոբ համակարգերու և անվտանգության կոդի խնդիրներու մասով Ամերիկա Միացյալ Նահանգներու համար ընդունելի լուծման չհասնելու բարակային իրենք Սենատի մեջ կվիարկությամբ կընդունին այնպիսի բաժամիջոցներ, որոնք ավելի վաղ ընդունվեր են ներկայացիչներու Բալադեն։ Սենատորը վստահություն հայտնել է, որ Թուրքիոթեն բաժամիջոցները քվեարկության տնելու բարակային գոմգը քվեարկե Սենատի 100 անդամեն առնվազն 95-ը։ Ռութերս կորձակալությունն ալ հղում կատարելով կոնգրեսի իր աղբյուրին քրերը, որ սենատորները Էրդողանին բացահայտեր են, որ գցանկանան շարունակել Թուրքիո հետ թաշնակցությունը, սակայն Անկարան պետ չէ սպասե, որ Ռուսաստանեն զենիթահարթիրային համակարգերու քնումը գրնա անհետևանք մնալ։ Ռուսական զորքերը մարդասիրական օգնություն հասցուցել են Սուրյո Հիսուսի իրական նահանգի Այնիսա քաղաքին։ Առաջին անհրաժեշտության բարենային ապրանքները բաժնվել են քաղաքի բնակչության ընդհանուր առմամբ 3000 փաթեթ։ Հարգ է նշել, որ պատերազմող գոմերո հաշտեցման գետրոնեն ռուս զինվորականներն առաջին անգամ գիրականացնեն մարդասիրական գործողություններ Սուրյո Հիսուսին, թրքական բանագերազմական գործողություններու շփման կոդի են ներս։ Դաեշի հապեգիչները այստեղ վերականգներ են իրենց ուժերը ռազմական գործողություններեն հետո, ոչնչացեր են քաղաքի ենթակառուցվածքի և վնաս հասցուցեր են ոռոգման համակարգերուն։ Զինյալները քաղաքացիական անձեր են խլեր են սնունդը և զրգեր են անոնց խմելու ջուրին հասնել է։ Գիտություններու ազգային ակադեմիայի Յոհանագիտության և ազգակրության գերմանական Հալե քաղաքի Մաքս Պլանկ ընկերամարտապանական ինստիտուտներու համադեղ արշավախումբը բեղումներ կգադարի Արտիգի դարաշրջանի Լեռնագերդ գյուղին մեջ։ Այստեղ հայտնաբերվեր է ամրոց բնակավայր, որ կթվակրվի 7-5-րդ տարերով։ Հնակետները կփորձեն պատասխաններ գտնել այն հարցերուն, թե ինչ նշանակություն ունեցել է ամրոցը և հարագից ինչպիսի կարույցներ ունեցել է։ Հնակետները ուսումնասիրել են, թե ինչ կարույցներ ունեցել է ամրոցը բարիսպներու երկու կողմերուն։ Առաջին կարույցը, որ բացվել է, գացարան է։ Ամրոցի ներսը դենդեսական նպատակներու համար կարույցներ եղել են։ Գետրոնին անցկով բաժակացև կարմն է։ Սա 7-5-րդ տարերու գենցաղային սարք է, իսկ ինչի համար նախադեսվել է հնակետներն առայժմ միայն ենթադրություններ ունին, որ նախադեսվել է դնդեսական նպատակներու համար։ Գացարանի տարածքին կատարված բեղումներեն համոզվել են, որ ամրոցը միաշերտ հնավայր է, մշակութային այլ շերտեր չկան։ Գացարանեն հայտնաբերել են խեցեղենի մնացորդներ, իլիկներ, նույնիսկ կատնամթերք վերամշակելու համար նախադեսված անոթներ, որոնք կվկայեն այն մասին, որ ամրոցի տարածքին խաղաղ բնակիչներ ապրեր ու գենցաղավարեր են։
Art Bridge սրճարանի մեջ տեղի ունեցավ համասկային հայ գրթական և մշակութային միության նախաձեռնությամբ հրադարակված երկու շատ ուշագրավ քիրքի շնորհանդես։ Հայ ընթերցողին ներկայացվեցավ Վարդգես Ահարոնյանի «Անտրանիկ մարդը և ռազմիկը» խորագիրով հուշագրությունը և Լևոն Շանթ «Մարդը և գործը» խորագիրով հոդվածներու ժողովածուն։ Ի դեպ Վարդգես Ահարոնյանի «Անտրանիկին» մասին հուշագրությունը հրադարակվել է 1957 թվականին Բոստոնի մեջ և այլևս չէ վերահրադարակված։ Վարդգես Ահարոնյանը եղել է Անտրանիկի քրակիրը և շատ մոտիկ ծանոթ եղած է անոր։ Այստեղ կան հուշագրություններ, որտեղ Անտրանիկի գերբարը նորովի ներկայացված է։ Այս տարի ի թիվս մեր մյուս մեծերուն լրացավ նաև Լևոն Շանթի ծննդյան 150-ամյա Հոպելյանը, որը համասկայինը մեծ շուկով նշեց շարք մրցանակներով։ Լևոն Շանթին նվիրված և շնորհանդեսի ներկայացված այս ժողովածուն կարող է երիտասարդ քրագանակետներ ու գիտնական ուսումնասիրություններու համար ներշնչանքի աղբյուր հանդիսանալ։ Անտրանիկ մարդը և ռազմիկը քիրքի վերլուծական հոդվածը կարող եք ընթերցել մեր գայքեչեն։ Ծնած է 1951 թվականի նոյեմբերի 16-ին Լեռնարոտ։ Ավարտել է դեղի միջնագարկ դպրոցը, այնուհետև ստացել է գյուղատնտեսական միջնագարկ մասնագիտական կրթություն։ Եղել է աշտարակի երկրաբահ, գամավորական ջոկատի հրամանատար, աչքի է ընկել համարձակությամբ և ռազմական տեխնիկային տիրապետելու հմտությամբ։ Արցախյան ազատագրական պատերազմի առաջին օրերին մասնակցել է Հայաստանի Հանրապետության Գորիսի, Մեղրիի, Նոյեմբերյանի, Իչևանի, Արարատի շրջաններու ինքնապաշտպանական մարտերուն։ Սպանվել է 1990 թվականին օգոստոսի 29-ին Երևանի մեջ։ Թաղված է աշտարակի շրջանի Սասունիկ գյուղին մեջ։ Ձագումով Սասունի Քելի է Կուզան քյուղեներ, Հայաստանի Հանրապետության ասկային հերոս, բարգևադրվեր է Հայաստանի Հանրապետության բարձրակույն հայրենիք շքանշանով։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարաթուկ անսամբլ, Օյն արեստի ազատորձությունը։ Սարվագյան ողջական դարպերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության վաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։